Մոսկվայում հանդիպեցին Սերժ Սարգսյանը և Վլադիմիր Պուտինը։ Հարցակում ելքդաշինքի անդամների և լրագրողների վրա։ Air Armenia-ն մեղադրվում է 1 միլիարդ 486 միլիոն դրամ յուրացնելու մեջ։ Ելքդաշինքի անդամները հանդիպել են ԵԱԿԺ միգդիտորդների հետ։ Ուկրաինան դադարեցրել է տրանսպորտային հաղորդակցությունը Դոնեցկի և Լուգանսկի հետ։ Ֆրանսիայի նախագահի տեխնացուն կասկածվում է պետբյուջեի միջոցների անարդյունավետ ծախսման մեջ։ Բելգիայում արգելվել է 12 թուրք իմամների մուտքը երկիր։ Առնվազն 800 զոհված բուժաշխատող Սիրիայում 2011-ից ի վեր։ Կարճատև տեղումներ օդի ջերմաստիճանի նվազում առաջիկա օրերին։